Արցախի նախագահ Արայք Հարությունյանը այսօր այցելել է Ասկերանի շրջանի Այգեստան և Նորագյուղ համայնքներ, որոնց վարչական տարածքներում կառուցվում են առանձին բնակավայրեր, նախատեսված Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված պատերազմի հետևանքով, Հադրութի շրջանի Ազոխ և Դրախտիկ, Շուշի շրջանի Քարինտակ, Ասկերանի շրջանի Ավետարանոց համայնքների տեղահանված բնակիչների համար։ Բնակավայրերի շինարարություն իրականացվում է Արցախի կառավարության, Հայաստանի կառավարության կողմից հատկացված ֆինանսական միջոցներով։ Երկրի ղեկավարը հետևել է շինարարության մեկնարկին, տվել համապատասխան հանձնարարականներ։ Շուրջ 650 առանձնատուն ունեցող բնակելի թաղամասերն ապահովված կլինեն բոլոր անհրաժեշտ ենթակառուցվածքներով։ Առաջին բնակարանները պատրաստ կլինեն արդեն 2022 թվականին։ Այսօր առավոտյան Արտաշատ քաղաքում Արարատի մարզպետարանում տեղի ունեցել հանդիպում 3 Երևան-Երազ ավտոճանապարհը փակած խաղողագործների, մարզպետարանի ներկայացուցիչների և էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչների միջև։ Հիշեցնենք, երեկ առավոտից Արարատի մարզի մի քանի գյուղի բնակիչներ փակել էին Երևան-Երազ ավտոճանապարհը 9-ժամ բողոքի։ Խնդիրը խաղողի մթերման հետ կապված չլուծվող հարցն էր։ Էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչներն այսօր խնդրել են խաղողագործներին միջև վաղն առավոտյան ժամը 10-ը քայլ չիրականացնեն, ճանապարհները չփակեն, պայմանով որ վաղն այդ ժամին խաղագործները կստանան իրենց հուզող բոլոր հարցերի լուծումները, մասնավորապես նախարարությունը կներկայացնի, թե ինչ գնով է և որ գործարարներ են մթերելու խաղողը և ինչպես է իրականացվելու գործընթացը։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյան այսօր ընդունել է Հայաստանում Հնդկաստանի դեսպան Կիշա Դանդևալին։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկել են տնտեսական և բիզնես ներդրումների ներգրավման և այս ուղղությամբ երկու երկրների միջև փոխադարձ տնտեսական հետաքրքրություն ներկայացնող հարաբերությունների զարգացման, ինչպես նաև կայուն գործընկերային կապերի հաստատման վերաբերյալ հարցեր։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հայտնում է, որ պետական կենսաթոշակների և մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի վճարում կատարելու նպատակով Հայփոստն ու բանկերը սեպտեմբեր ամսին ֆինանսավորվել են վճարման ենթակա գումարի ավելի քան 97%-ով։ Վճարման գործընթացը կամբողջացվի առաջիկա օրերի ընթացքում, ավելել են նախարարությունից։ Ավելի վաղ Հայփոստն էր հայտարարություն տարածել, որում նշել էր, որ ժամանակավորապես չի կատարի վճարումները, քանի որ չի ստացել բավարար չափով դրամական միջոցներ նախարարությունից։ Այս տարվա հունիս-օգոստոս ամիսներին Հայաստանը ժամանել 313,396 զբոսաշրջիկ, որից 239,053-ը մեր երկիր են եկել օդային ճանապարհով։ Ըստ զբոսաշրջության պետական կոմիտեի տրամադրած տվյալների, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս ամենաշատը Հայաստան այցելել են Ռուսաստանից՝ 119,417 զբոսաշրջիկ։ Նախորդ 2 տարիների համեմատ այս տարի աճել է Իրան Իսլամական Հանրապետությունի ժամանած զբոսաշրջիկների թիվը 36,239 մարդ։ Երրորդ տեղում Հարևան Վրաստանն է 19,311 քաղաքացի։ Վերջին 3 ամիսների ընթացքում Միացյալ Նահանգներից մեր երկիր ժամանածների թիվը կազմում է 15,109, Հնդկաստանից եկածներինը 12,125, իսկ Ֆրանսիայից այցելել է 6,008 մարդ։ Հյուսիսային հոսք 2-ի շինարարությունն այսօր սեպտեմբերի 10-ի առավոտյան լիովին ավարտվել է, այս մասին ասվում է Գազպրոմի հայտարարության մեջ։ Հյուսիսային հոսք 2-ը իրենից ներկայացնում է գազատար բաղկացած 2 ճյուղից, դրանցից յուրաքանչյուրի երկարությունը 1,200 կիլոմետր է։ Դրանք անցնում են Ուստ-Լուգա նավահանգստից Լենինգրադից մինչև գերմանական Գրայվսվալդ, ընդհանուր հզորությունը կազմում է տարեկան 55 միլիարդ խորանարդ մետր։ ԱՄՆ դոլարի փոխարժեքն այսօր սեպտեմբերի 10-ին կազմել է 492.85 դրամ, նախորդ օրվա համեմատ նվազել է 0.32 դրամով։ Այս մասին տեղեկանում են Կենտրոնական բանկի պաշտոնական կայքից։ Եվրոյի փոխարժեքը կազմել է 583.39 դրամ, նվազել է 0.13 դրամով։ Ռուսական ռուբլու փոխարժեքն աճել է 0.200 դրամով, այն կազմում է 6.77 դրամ։ Նավթի համաշխարհային գներն ուրբաթ առավոտյան աճում են 1 օր առաջ 1.5% անկումից հետո։ Այս մասին վկայում են սակարկությունների տվյալները։ Այսպես Brent տեսակի նավթի նոյեմբերյան ֆյուչերսների գինը աճել է 0.69%-ով, կազմելով 1 բարելի դիմաց մինչև 71.94 դոլարի։ WTI տեսակի նավթի նոյեմբերյան ֆյուչերսների գինը աճել է 0.6%-ով, 1 բարելի դիմաց մինչև 68.56 դոլար։